երկրորդ հարց, մեր ժողովրդավարությունը, այդ ժողովրդավարությամբ մենք հպարտ էինք, նույնիսկ գսենք, թե մեր հեղափոխությունը ինչու այդքան լայն արձագանք չգտավ աշխարհում, մեկ ինչու չգրցանք մենք բացահայտել այդ հեղափոխության արժեքը, եւ ինչու չգրցանք ցույց տալ, թե այդ հեղափոխության շնորհիվ մենք ժողովրդավար հասարակություն դարձանք, ինչու պարզապես որովհետև լիակատար չէր, չհետապնդեցինք, որ մենք նախ իսկապես այդպես դառնայինք, որպեսզի կարենայինք մյուսներուն հավատացնել, թե մենք այդպես ենք։ Ժողովրդավարությունը միայն քանի մի օրվա կամ շաբաթներու ընթացքին տեղ ունեցած հեղափոխական շարժումի արդյունք չի գնահատել, այլ ապրում է, այլ հասկացողություն է, կզարկանա և կամրաբնդվի հասարակության բոլոր խավերու մոտ։ Հիմա որ մարդիկ փողոց իջեր են և գուզեն այնպիսի քայլեր առնել, որոնք սահմանության մեջ չգան, ազգային բրկության կոմիտե կամ հանձնաժողով կամ մարմին պիտի գոյացնեն, այդպիսի բաներ չգան սահմանության մեջ, այդպիսի բաներ ժողովրդավարական չեն, որովհետև ժողովուրդեն պխած չեն լար, ժողովրդեն պխածը մեր հին հասկացողությամբ բարձրաղակ արտահայտվող մարտերու հավակականություն չի նշանակել ժողովուրդ։ Ժողովուրդ կնշանակի ընդրություն, միակ ձևը այժմ ժողովրդին բազգերակը կամ գարձիկը բացահայտելու համար ընդրություններն են, քվեադուպն է, ուրիշ ձև չգա, ոչ ընդրյալներու խմպակ մգա, որ գրնա ինքզինք ներկայացնել որպես ժողովրդի ղեկավար, ոչ գրնան գտնվել այնպիսի մարդիկ, որոնք պատմական ինչ-որ դվյալներ նկատի ունեցած գրնան իրենք զրենք ներկայացնել որպես փրկիչներ, այդպիսի ժամանակաշրջանի մեջ չեն գնար ապրիլ, մեկ անգամ 2018-ին ապրեցանք և ասինք, որ ադի հեղափոխություն է, և բոլորնից ականատես դարձանք, որ իսկապես այդպես էր, զգալի էր, դիտորեն կարելի չէ գտնել, որովհետև մենք այդ հեղափոխությամբ մեջտեղ բերինք ժողովրդավարական հասարակությունը, կմնա ադի բահբանել, ոչ թե դարձյալ հեղափոխություն ունել, ինչու համար, որպեսզի դարձյալ ժողովրդավարական հասարակություն մեջտեղ մերենք, թե ոչ այլ նպատակ է հետապնդենք։ Երրորդ ամենը փշոտ հարցերեմ մեկը, սպիրկի հարցն է, սպիրկի հարց կսեմ, այնպես մը գարձես, որ ժխտական պամր է, մենք հասանք այնտեղ, որ այլևս սպիրկը ժխտական պամը դարձավ, անկորզազելի, ինչու համար այսպիսի կարևոր կորզիկ մունինք, և այսպիսի լայն հնարավորություններ ունինք, և չենք գնար ոչ մեկ ձևով օգտագործել, ինչ է պատճառը, գնմանի այն անցին, որ ամեն տեսակի հնարավորություններով օժտված է կամ օժտած են զինք, բայց ինքը չի գնար կորզածել, չի գնար հասկնալ, թե այդ մեկ հնարավորությունը ինչպես պիտի կորզածե, ինչպես պիտի մյուս հնարավորությունը օգտագործե, և կմնա իր բադյանի մեջ, և իր մասին այնպիսի մեծ պատկերացում կգոյացնեն, որ այլևս չի գնար օգտվել ոչ մեկ բան է։ Հազարավոր մարդիկ կան, որոնք սպիրկի մեջ կապրին և դրամատիր են մասնագից դառնալու, ոչ թե այդպես, այնպես ինչպես մենք կխորհինք, թե մասնագից դառնալը դոմսմ առնելով և Երևան հասնելով կվերջնա, ոչ, հիմա այլևս հնարավորություն կա նաև սպիրկ գտնվելով հանդերձ օգտակար դառնալ, այս ամբողջ խաղացումը, որ գա արդիական հաղորդակցական միջոցներու մեջ, ինչու համար պիտի չկարողանանք օգտագործել, հասկացանք այդ անօտաչու թրչող սարքերը չգրցանք օգտագործել և բարդվեցանք պատերազմի մեջ, որովհետև կարևորություն չդվինք այդ գիտության, լավ, հիմա այլ տեսակի գիտությունը գա, հաղորդակցական գիտությունը, որ կորոնավիրուսի այս օրերուն մեծ հարաշտիմություն արձնագրեց, շատ մեծ ոստում, և այլևս մարդիկ սկսան իրենց գործերուն կարևորագույն մասը դունը նստած իրականացնել, ինչու այդպիսի միջոցը պիտի
նոր շունչ չդար Հայաստանին։ Ինչու՞։ Այլևս դժվար է աշխարհի մեջ մարդիկ գտնել, որոնք սիրահոժար գուզեն ծառայել որոշ նպատակներում։ Բայց մեր քով կան այսպիսի մարդիկ, հազարավոր, տասնյակ հազարավոր, աշխարհով մեկ սպրված։ Ինչու՞ պետք չէ անոնց հնարավորություններեն օգտվել։ Ինչու՞ չգարենանք։ Իսկ անոնք, որոնք իսկապես կուզեն ֆիզիկապես ներգալալ Հայաստանի մեջ, ինչու անոնց առջև վարչական խոչընդոտները լան, այսինքն ինչու իրենց քաղաքացիական նույնիսկ իրավունքը սահմանապակվի, ունենան Հայաստանի քաղաքացիություն, բայց երկրորդ դասագարկի քաղաքացի սեպվին, թե թուղթով, թե ժողովրդին գոմե։ Եվ միևնույն ադեն հայրենատարծության այդ վեհ գեղեցիկ գաղապարներու կարոշություն հնչե իրենց ականջներում մեջ։ Այսպիսի երկություն վնասակար է բոլորին։ Եզակացություն, մենք երեք կարևոր ոլորտներ ունեինք՝ փանակ, ժողովրդավարություն և սպիրկ։ Բոլորն ալ հիմա խախտած են, բայց իրականությունը այն է, որ անոնք բոլորն ալ խախտված վիճակի մեջ էին տասնամյակներ շարունակ, և երբեք ճիշտ պատկերը մեզի փոխանցված չէր։ Մենք սուդի ու գեղձիկի աշխարհի մեջ էինք և կշարունակենք այդպես մնալ, որովհետև չենք հասկացած, չենք ըմբռնած և երբեք դժբախտաբար դրամատություն չունենք փոխվելու այսօրվան մտայնությունը նկատի ունեցած։ Վաղը առավոտ, եթե որոշենք մեր մտայնությունը փոխել, մեր մոտեցումները փոխել, մեր մտածելակերպը փոխել, տեսակ այս բոլոր երեք բառերը՝ մտածում, մտածելակերպ և մտայնություն, բոլորն էլ միտքի հետ կապված են։ Եթե միտքի բանականության հետ կապված մեր գործելակերպը, մեր մոտեցումը փոխենք, այնադեն մենք էլ կփոխվենք իհարկե, նույն ցախողությունները չենք ունենալ։ Մեր բոլոր ցախողությունները եկած են սուդի ու գեղձուկի թակավորութենեն։ Երբ որոշենք մեր միտքը աշխացնել, այնադեն դուրս կուկանք սուդի և գեղձիկի իշխանութենեն և կսկսինք թադել և հասկնալ և արժևորել, և մենք մեզի չենք խապեր այլևս, որովհետև սկացումները մղվող և առաջնորդվող անցն է, որ ինքը խապե։ Ուրիշ ճար չունի, սկացումները խապուսիկ են, միայն բանականությունն է, որ հաստատ բաներ գրնա ներկայացնել, բայց մենք կդախնդրենք սկացումներով առաջնորդվել, որովհետև այդպես ապրած ենք և այդպես կհասկնանք մեր կյանքը և նույնիսկ կհպարտանանք, կսենք, որ մենք տարբեր ենք մյուս ազգերի, որովհետև սկացումներ ունենք։ Չէ, սկացումներ ավնախնդելի է, շատ անգամ նախնդելի է սկացումներ չունենալ։ Իսկ եթե սկացումներ կուզե ունենալ մեկը, թող իր միտքը և մտածողությունը զարկացնե և անգևերջ, երբ որ ազատ ժամ կունենա, իր սկացումները այդտեղ գրնա ազատ ցկել նմանապես։ Շնորհակալություն։